Այս պահին ստուդիայում մեր հյուրն է փաստաբան, իսկ ավելի ստույգ բոյկոտող փաստաբաններից Գրիշա Բալասանյանը, բարև ձեզ, շնորհակալություն պարոն Բալասանյան մեր հրավերը ընդունելու համար։ Եկեք սկսենք Սասնա ծառերի դատավարության, հա, այս դրվագից, ինչպես լսեցիք, դատավորը հայտարարեց, որ փաստորեն 15 փաստաբանների չներկայանալու պատճառով այսօրվա նիստը չի կայացել, եւ ավելի այսպես մեծ ձայնագրության մեջ նա ասում էր, որ ակնարկում էր համենայն դեպս, որ հաջորդ նիստին գուցե եւ սանկցիաներ կիրառի բացակայող փաստաբանների նկատմամբ։ Ձեր արձագանքը կխնդրեի նախ դատավորին, հետո կպատմեիք այսօրվա ակցիայի ձեր մասին։ Այո, անկեղծ ասած զարմացած եմ, որ Արտուշ Գաբրիելյանը դատական նիստը հետաձգել, որովհետեւ նախկինում էլ փաստաբանները բացակայել են, այսինքն արգելի պատճառներով չեն ներկայացել դատական նիստին, բայց դատավորը պատճառաբանելով, որ նախնական դատական նիստեր են եւ անարգել նիստը շարունակել։ Հետևաբար զարմացած եմ, որ այս դեպքում դատավորը առաջնորդվել է օրենքով եւ դատական նիստը հետաձգել։ Ինչ վերաբերում է սանկցիաներ կիրառելուն, ապա նշված գործով դատավորի համար պատճառ պետք չի սանկցիա կիրառելու համար։ Այսինքն նույնիսկ հայտարարություն անելու, միջնորդություն ներկայացնելու, ինքնավարձակի միջնորդություն ներկայացնելու, որևէ կարծիք հայտնելու համար դատավորը կարող է փաստաբանին ենթարկել պատասխանատվություն։ Հետևաբար չեմ զարմանա, որ նույնիսկ փաստաբանները օգտվելով սահմանադրության վերապահված իրենց իրավունքներից, այսինքն գործադուլ անելու իրավունքից, այդ ժամանակահատվածում դատավորը կիրառի սանկցիա։ Այսօր դուք գործադուլ եք հայտարարել մոտ 200 փաստաբաններ։ Ինչ էիք նախ ուզում այս սրանով ասել, ուշադրություն էիք փորձում նաև գրավել ձեր խնդրով և հասակ ձեր նպատակին։ Առհասարակ գործադուլները, հացադուլները եւ բողոքի նմանատիպ ակցիաները լավորից չէ, որ մարդիկ անում են։ Ցավոք այդ ուղտը չոքեց նաեւ փաստաբանների դուռը, եւ փաստաբանները եւս դիմեցին այդ ծայրահեղ քայլին, գործադուլին։ Այս հանրային հնչեղություն ունեցող գործերով դա Սեֆիլյանի գործն է, Սասնա ծռերի գործն է, փաստաբանների նկատմամբ կիրառվեց խտրական վերաբերմունք։ Այսինքն փորձեցին նախ հոգեբանորեն ճնշել, փաստաբանների նվաստացուցիչ պայմաններ առաջադրել, խուզարկելու, զննելու այդ կարգի հետ կապված, ընդ որում նշեմ, որ նման կարգ գոյություն չունի, բայց դատական կարգադրիչները դատական դեպարտամենտի գիտությամբ փորձեցին փաստաբանների այսպես ներքաշել մի նվաստացուցիչ իրավիճակ, որտեղ չեմ կարծում, որ իրեն հարգող փաստաբանը կարող է այդ պայմաններում շարունակել աշխատել եւ համակերպվել։ Քանի որ այդ զննության, խուզարկության այդ գործողությունները արդեն կրեցին բացահայտ բնույթ, եթե նախկինում 1-2-ի դեպքում էր այդպես արվում, արդեն շարունակվեց բացահայտ բնույթ կրել, ուստի փաստաբանները որոշեցին, որ այլևս շարունակել եւ համակերպվել, համաձայնվել այդ գործելավոչին հնարավոր չէ, եւ որոշեցին գնալ Ինչ կփոխի սա, որովհետև մեկ օրվա գործադուլ եւ եթե մյուս անգամ դատական նիստին նորից նույն մոտեցումը ձեր նկատմամբ ցուցաբերվի, նորից դուք չեք ներկայանալու նիստին։ Տեսեք, ամբողջ հարցը հետեւյալն է, որ չկա միասնական մոտեցում, այսինքն այս ամենի ինչ այն որոշումները, հայտարարությունները, որ տարածվում են, վերաբերում են բացառապես փաստաբաններին, այլ ոչ թե դատական նիստի մասնակիցներին, օրինակ մեղադրող կողմին դատախազին։ Այսինքն դատախազին չեն ստուգում։ Տեսեք, ստուգելը ձևական ստուգում են դա աչք փակելու համար, բայց կարող են օրինակ սարքով զննել փաստաբանին, բայց ազդանշան տա եւ չհասել գրպանի պարունակությունը դատարկեք սեղանին, ինչպես անում են փաստաբանների դեպքում, կամ պայուսակը բացեք, տեսնենք ինչ կա, կամ առանձին սենյակ հրավիրեն։ Հետևաբար այդ խտրական վերաբերմունքն է, որ այսպես ասած ավել շատ խոցում է փաստաբաներին։ Դատարանը այն վայրն է, որտեղ եւ դատավորը, եւ փաստաբանները, եւ դատախազները աշխատում են, այսինքն այդ ժամանակահատվածը իմ աշխատավայրն է դառնում դատարանը։ Հետևաբար եթե իրենք խնդիրը դնում են անվտանգության հետ կապված, ապա նույն դատավորը եւս իմ համար կարող է անվտանգության տեսանկյունից խնդրահարույց ինչ-որ բաներ անել, նույն դատախազը։ Հետևաբար ինչու պետքա դատավորը չենթարկվի զննության պահանջին, դատախազի զննությունը կրի ձևական բնույթ, իսկ փաստաբանը խուզարկեն, այսինքն խուզարկել բառից բուն իմաստով, որովհետեւ նախ փորձում են ձեռքով միջամտել եւ
որ թույլ չես տալիս, նորացմեն դե դուք ձեր ձեռքով բացեք, պարունակությունը ցույց տվեք։ Ընդ որում փաստաբանների մի մասի դեպքում այդ ազդանշանը տալիս է սարքի, թույլ են տալիս, որպեսզի ներս մտնի, իսկ մյուսի դեպքում թույլ չեն տալիս։ Այդ ինչուների պատասխան դուք գտել եք։ Ընդ որում ներողություն, ընդ որում մի դեպքում նույնիսկ Լուսինե Սահակյանը դատարկ պայուսակով փորձեց ներս մտնել, բայց ազդանշանը տվեց, այսինքն պայուսակի մեջ ինչ չկար որևէ մետաղական, պարզապես այդ պայուսակը այնպես էր հա ստեղծված, որ իր մեջ ուներ մետաղական իր, ինչ է նշանակում, պետք է, ընդ որում պահանջում են դատարկել բոլոր մետաղական իրերը, պատառոտեր պայուսակը եւ մետաղական իրերը հանել նոր թույլ տային մտներ, այսինքն տեսեք, որ ողջամտության սահմաններ էստեղ չկան եւ այնպիսի պահանջներ են դնում, որը իրագործելի չի։ Ինչ վերաբերում է արդյունք տալուն, այնպես չի, որ վաղը հայտարարելու են, թե փաստաբանների գործադուլը տվեց արդյունք, մենք գնում ենք զիջումների, բայց կարծում եմ իրենց մոտ որոշակի բան կփոխվի, որովհետև ի վերջո միջազգային հանրության հետ գործ ունենք, աշխարից կտրված չենք, ունենք նաև դրսում գործընկերներ միջազգային կազմակերպություններում եւ այլն, որտեղ Հայաստանը ունի պարտավորություններ հարգել օրենքները եւ ենթարկվել միջազգային պայմանագրերին, պարտավորություններին, հետեւաբար այդ առումով կարծում եմ սա զսպող օղակ կլինի որոշ չափով դատական դեպարտամենտի համար։ Ձեզ համար արդեն ինչ որ ունեք այդ ինչուների պատասխանը, թե ինչու հենց ձեր նկատմամբ այդպիսի վերաբերմունք են ցուցաբերում։ Սա ավելի շատ հոգեբանական ճնշման տարբերակ է, բայց մեր մոտ այնքան ամփույթ են անում։ Միևնույն է, գիտենք բոլորս էլ, որ հատկապես քաղաքական տարեր պարունակող գործերի քննության ժամանակ որոշում կայացնողը դատավորը չի։ Այսինքն այդ որոշումը արդեն տրված է դատավորին եւ ինքը գիտի ինչ է անում։ Ընդհանրապես այդ ձևական կողմն է պահում վերջում կայացնելու այն որոշումը, որը տալու են իրեն։ Հետևաբար այս ամենի կարելի էր նույնիսկ հանգիստ պայմաններում անել, այսպես աղմուկ չբարձրացնել, բայց քանի որ այնքան ապաշնոր են, որ նույնիսկ այդ դիվանագիտական մոտեցումը չեն կարողանում ցուցաբերել, իհարկե լավ է այս առումը, որովհետև հատկապես հանրային հնչեղություն ունեցող գործերի դեպքում ի ցույց է դրվում այն միֆը, թե մենք արդեն ժողովրդավարական երկիր ենք, դատական համակարգը բարեփոխվել է, այսքան եվրոներ, դոլարներ ենք ծախսել, արդիականացվել է եւ այլն։ Բավական է ընդամենը մեկ նմանատիպ հնչեղություն ունեցող գործի քննություն եւ այդ միֆը անմիջապես հա ջրի երես է դուրս գալիս եւ պարզվում է, որ իրականում այդ գումարները, որ ծախսվել են, նպատակին չեն ծառայել կամ ընդհանրապես չեն ծախսվել, չգիտեմ ինչի համար ծախսվել։ Իհարկե փոքրիկ գողությունների, ամուսնալուծությունների դեպքում, այո, ունենք իդեալական դատական համակարգ, չհաշված իհարկե կոռուպցիոն ռիսկերը որոշակի դեպքերում, բայց նման գործերով ունենք։ Այլ հարց է, թե հանրային հնչեղություն ունեցող այո գործերով ինչ դիրքորոշում ունի պետությունը առհասարակ։ Այսօրվա ձեր բոյկոտին ներկա է եղել նաեւ Փաստաբանների պալատի նոր ընտիր նախագահ Արազ Զորաբյանը, նա ասել է, որ ոչ թե մասնակցում է այս բոյկոտին, այլ պարզապես եկել է ինչ որտեղ նաև ձեզ համերաշխության կոչեր անելու համար։ Դուք ընդունել եք այդ կոչերը։ Տեսեք, համերաշխության կոչ անելու համար նախ պետք է ստեղծել այն հողը, որտեղ պետք է աշխատեն։ Եվ ընդհանրապես համերաշխության կոչ ում է անում։ Այսօր Փաստաբանների պալատի նախագահը ասաց, որ Փաստաբանների պալատը ձեր տունն է, դու կարող ես աջակցություն գտնել այնտեղ եւ այլն։ Ինձ պետք չի հիշեցնել, որ Փաստաբանների պալատը իմ տունն է, այո, դա իմ տունն է։ Հետևաբար ես որպես այդ ընտանիքի անդամ պահանջում եմ այդ ընտանիքում բնակվող, այդ տանը բնակվող մեկ այլ անդամի, որպիսի կատարի այնպիսի գործողություններ, որը չվնասի ընտանիքի մյուս անդամներին։ Այսօր ես ընդհանրապես Փաստաբանների պալատի նախագահին խնդրեցի, որ չմտնի այն խաղի մեջ, որը թելադրում է դատական դեպարտամենտը։ Երևի հիշում եք, օգոստոսի սկզբին տարածվեց հայտարարություն, որ փաստաբանները կարող են զնվել իրենց ցանկության դեպքում առանցին սենյակում, համապատասխան սեռի կարգադրիչի մասնակցությամբ եւ այլն։ Փաստաբանների պալատի նախագահը դրանով լավություն չի արել փաստաբաններին եւ ընդհանրապես հարց չի լուծել, ճիշտ հակառակը, դրանով վնասել է հատկապես այդ գործով զբաղվող փաստաբաներին։ Ինչու՞։ Որովհետեւ եթե չկա զննության կարգ, եթե չկա արգելված իրերի ցանկ, այդ պայմաններում խոսել, ընդ որում նշեմ նաեւ, որ չկա համապատասխան սարքավորում, որով պետք է իրականացվի զննությունը, խոսքը սկաներ սարքավորման մասին է, որով կարող են առանց պայուսակը բացելու տեսնել պարունակությունը։ Այդ պայմաններում
պայմաններ թելադրել փաստաբաններին, որ դուք պետք է զնվեք, կարծում եմ աբսուրդային է, հատկապես իրավապաշտպանությամբ զբաղվող իրավաբանի համար, որովհետև առանց կարգի ինչպես ես ստորագրում մի բան, որը չի կարող կյանքի կոչվել։ Իհարկե, երբևէ ես որպես փաստաբան այդ հայտարարությամբ չեմ առաջնորդվելու, չեմ ենթարկվելու այն պահանջներին, որոնք օրենքով նախատեսված են, հետևաբար այդ հայտարարությունը ինձ համար պարզապես հայտարարություն է, որը ինձ չի վերաբերում։ Այս սեպտեմբերի 9-ին Փաստաբանների պալատի ընտրություններին նախ դուք մասնակցել եք այդ ընտրություններին։ Ոչ, չեմ մասնակցել, որովհետև ինձ համար սկզբունքային է, մեկ անձով ընտրություն չի լինի։ Բայց տեսեք, դուք մի քիչ առաջ ասացիք, որ Փաստաբանների պալատը մեր տունն է եւ ես ուզում եմ, որ տանը լինեն պայմաններ այնպիսին, որ ինձ համար հաջելի լինի այդ միջավայրը։ Չեք կարծում, որ այդքան մարդ չներկայանալով պալատի ընտրություններին, նաև չմասնակցեց, հա, այդ տան միջավայրի ստեղծմանը։ Տեսեք, տան միջավայրի ստեղծմանը կարող է մասնակցել, եթե լիներ մրցակցություն եւ ես ընտրություն կատարելու հնարավորություն ունենայի։ Ինչու բոյկոտող փաստաբանները տեխնազույն իրենց չառաջադրեցին այդ։ Նախ ես չեմ կարող ասել, որովհետեւ այդ առումով որևէ պայմանավորվածություն չի եղել, միասնական մոտեցում չի եղել, կգնանք, չենք գնա եւ առհասարակ ասեմ, որ որպեսի վերջնականապես պարզ լինի, ես որևէ ճամբարում չկամ, ոչ իշխանական, ոչ ընդդիմադիր եւ ես փաստաբան եմ, որ ունեմ իմ գաղափարները, իմ մոտեցումները, իմ սկզբունքները։ Հետեւաբար, անկախ նրանից տեխնացուն կլիներ Արա Զոհրաբյանը թե մեկ այլ, մեկ տեխնացույով ընտրությանը ես չեմ մասնակցելու։ Հետեւաբար, ես չեմ կարող ընտրել անձի չունենալով այլ ընտրանք։ Այսինքն ընտրությունը այստեղ էլ ձևականեր կրելու, հետեւաբար որոշեցի չմասնակցել։ Ես կխնդրեի ձեզ մեկնաբանել նաև Արա Զորաբյանի այս խոսքին, եթե դեմ չեք, որովհետև մեր ստուդիայում կարծես թե նա ասել էր, որ այսօր ավելի շատ ճնշման է ենթարկվում ոչ թե իշխանությունների, այլ որոշ ընդդիմախոս փաստաբանների կողմից։ Տեսեք, մեր կռիվը փաստաբանների պալատի հետ չէ, բայց փաստաբանների պալատը ակամայից դառնում է այդ կռվի կողմ։ Ինչու՞։ Չէ՞ որ նա է ասում, որ մենք մի ընտանիք ենք, մի տուն ենք, չէ՞, այսպես կոպիտ ասած։ Հետևաբար, ինչու է թշնամիներ փնտրում փաստաբանների ներսում, այլ ոչ թե դրսից, որոնք պարտադրված են, այսպես ասած։ Ո՞վ է իրենց ստիպում փաստաբանների նախագահին, որ ստորագրեց նմանատիպ հայտարարություն։ Իր ասած ընդդիմախոս փաստաբանները, երբեք ընդդիմախոս փաստաբանները ճիշտ հակառակը, եթե փաստաբանների պալատը ճիշտ մարտավարություն դրսևորի եւ որթեգրի, ապա ընդդիմախոս փաստաբանների այդ կարծիքը, այդ խոսքը, այդ գործոնը եւս կարող է օգտագործել իշխանությունների հետ այս կամ այն հարցի շուրջ բանակցությունների պայմաններ թելադրելու հետ կապված։ Ես օրինակ ինձ համար աբսուրդային է, երբ փաստաբանները փորձում են ենթարկվել իշխանության թելադրած կանոնների, միջդեռ պետքա լիներ հակառակը, որովհետեւ փաստաբաններն են հասարակության այն շարժիչ ուժը, որով կարելի է ինչ-որ բան փոխել։ Այսինքն մենք ակամայից մեր գործնեությամբ դեմ են գնում որոշ դեպքերում պետության վարած քաղաքականությանը, հետեւաբար այդ համակերպվելու այդ կանոնը ինձ համար շատ խորթ է եւ այսօր էլ ես նույնպես խնդրեցի փաստաբանների պալատի, որպեսզի ավելի համարձակ լինի փաստաբանների պալատը եւ կարողանա ինքը պայմաններ թելադրել, չվախենալով, եթե մենք կոշտ քայլեր ձեռնարկենք, պետությունը կարող է ավելի կոշտ քայլեր ձեռնարկել։ Իհարկե մենք կարող ենք ավելի կոշտ քայլեր ձեռնարկել, որովե մեկը մեզ չի կաշկանդում, եթե իհարկե չկա որոշակի շահեր եւ անձնական խնդիր։ Եվ մեր զրույցի վերջում այ որն է լինելու իրոք ձեր հաջորդ քայլը։ Ինչու եմ սա ասում, որովհետև մյուս չորեքշաբթի էլ նորից գիտենք դատական նիստ է, դուք ինքներդ ներգրաված եք Սասնան ծրերի գործով դատական նիստերում։ Չէ՞ որ այստեղ նաև ինչ որտեղ դժում են նաև անվաստանյալները, որովհետև նրանց համար նշանակվում է արդեն հանրային պաշտպանն է, նրանք չեն ցանկանում այդ պաշտպանային, եւ փաստաբանների պալատի նախագահն էլ համեմատություն էր այսպես անցկացրել բժիշկ Հիվանդ հարաբերությունների հետ, որ երբ որ կա վիրահատության կարիք, բժիշկը ասում է, ես բոյկոտում եմ, չեմ անում վիրահատություն։ Տեսեք, սա այն դեպքը չի, որ մենք վիրահատությունից խուսափել ենք եւ Հիվանդին թողել ենք բախտիկը մահաճույքին։ Նախ մենք տեղեկացրել ենք մեր կոնկրետ ես տեղեկացրել եմ իմ պաշտպանյալին, թեև այսօր նիստ չկար, բայց չգիտեի, գուցե վաղնել անհրաժեշտություն առաջանար օրինագործադուլ անելու, ես նախապես տեղեկացրել եմ, որ հնարավոր է նման իրավիճակ, այսինքն իմ բոլոր գործողությունները ես համաձայնեցնում եմ նաև իմ պաշտպանյալի հետ, հետևաբար այդ առումով խնդիր չկար։ Արա Զորաբյանը իզուր է անհանգստացել, որովհետև այս 3-4 ամիսների ընթացքում որևէ դատավարական
գործողություն չի իրականացվել այդ դատարանում, որևէ գործողություն չի արվել, որը կբխեր մեր պաշտպանյալի շահերից, բացի նրանից, որ մի շարք փաստաբանների նկատմամբ կայացվել են սանկցիաներ և հարուցվել են կարգապահական վարույթներ։ Մեր հաջորդ քայլը, անկեղծ ասած, կախված է նրանից, թե պետությունը ինչ դիրքորոշում կորտեգրի։ Եթե շարունակելու է այս ճանապարհը, ապա մենք նահանջելու տեղ չունենք, որովհետև հասել է այն գագաթնակետը, որից հետ դարձի ճանապարհ չկա։ Մենք փորձելու ենք միջև վերջ գնալ, այսօրվա միօրյա գործադուլը հնարավոր է արդեն վաղը դառնա երկօրյա, երրորյա և այդպես շարունակ։ Այսինքն այստեղ պետությունն է կանգնելու փաստի առաջ և ինքն է հայտնվելու անելանելի վիճակում։ Մենք օդից ընկած բան չենք ուզում, մենք արտոնություն չենք ուզում, մենք չենք ասում խտրական վերաբերմունք ցուցաբերեք, մեզ մի խուզարկեք, մեզ մի զնեք, ասում ենք ցույց տվեք այն իրավական ակտը, որով առաջնորդում եք, այն օրինաչափ իրավական ակտը և այն կանխատեսելիությունը, որով դուք առաջնորդում եք, և մենք ենթարկվենք այդ պահանջին օրինական։ Ասում եք պետությունն է, հա, խնդիր ունել, բայց ինքն էլ բերում է հանրային պաշտպաններին ու ներգրավում, տեսեք։ Հանրային պաշտպանը ևս փաստաբան է և ենթարկվում է նույն օրենքին, առաջնորդում է նույն օրենքին և նույն վարկագծի կանոններով, որով մենք։ Հետևաբար դատարանի մոտ սխալ և թույլ կարծիք է ձևավորված, որ հանրային պաշտպանները երկնքից իջած փաստաբաններ են և ենթարկվելու են միայն այն օրենքներին, որոնք դատավորի համար են գրված, այսպես չգրված օրենք, և ղեկավարվելու է դրանով։ Ոչ, կարծում եմ յուրաքանչյուր պաշտպան, անկախ նրանից հանրային է թե պայմանագրային, պետք է ենթարկվի բացառապես օրենքին, իր գործողությունները պետք է բխեն բացառապես իր պաշտպանյալի շահերից և չպետք է ենթարկվի դատարանի անօրինական որոշումներին։ Շատ շնորհակալություն զրույցի համար, ես հիշեցնեմ, զրուցում էի փաստաբան Գրիշա Բալասանյանի հետ։